Martun Grigorian, ընտրենք մերին, մեր գյումրեցուն։ Grigorian Martun Gamoi, քվեատերտիկում առաջին։ Դու նվիրյալ ես, դու վաստակում ես, քեզ նկատում են, քեզ վստահում են, քեզ հավատում են։ Մարտուն Գրիգորյան։ Թիվ 35-ը դրատարածքի պատգամավորության թեկնածու Սամվել Բալասանյանը նորից իր ընտրողների հետ է։ Աշտեն 4-րդ անգամ թեկնածուն իր դրատարածքի բնակիչների քվեն եւ վստահություն ուսանալու համար հանդիպում է նրան, ծանոթանում այն հիմնահարցերին, որոնք պատրաստ է ներկայացնել եւ քննարկել առաջիկա 5 տարիներին։ Իսկ այս դրատարածքում միակ թեկնածու լինելը ոչինչ չի նշանակում բոլոր խնդիրներին, ինքը պարտավոր է եւս մեկ անգամ ծանոթանալ։ Գիտեք, որ Կարոզաշովի շրջանակներում նաեւ ինքնաբացարք հայտնեց Հայկ Սուլտանյանը, որը վաղը կմիանամես մեր քարոշցության արդեն գյուղերում, ուրեմն դրա համար անպայման անհրաժեշտ էր, որ բոլորի հետ հանդիպում կազմակերպեն։ Անլուծելի խնդիրները Գյումրիում բազմաթիվ են, բայց գյումրեցի ընտրողը հիմնականում պահանջում է աշխատատեղեր։ Մենք մեծ հույսեր ունենք Պարկավաճ Հայաստանի հետ կապված, նաև իրեն, ինքը շատ աշխատանքի տեղեր է ստեղծել, բայց դա մեր քաղաքի համար դարձյալ քիչ է։ Մենք հույսեր ունենք, որ նա կարող է նորից ավելի լավ տեղեր ստեղծի, շատ տեղեր, եւ մենք էլ աշխատենք։ Որպես մարդ, որպես քաղաքի քաղաքացի, ճշտությունը խոսալու եմ իմ տարիքից համար։ Ինքը մինչեւ պատգամավոր եղնելն էլ իր ընտանիքով հանդես օգնել է բոլոր ճունևորներին։ Իրանից էլ համի մենք պետք է մենակ խնդրենք միաձեմ աշխատատեղ, ուրիշ ոչ մի բան։ Վերականգնենք կորցրած աշխատատեղերը։ Այս կարկախոսին թեկնածուն հավատարիմ է 1999 թվականից ու պատրաստ է ամեն ինչ անել, որ ներդրումների առումով ռիսկային համարվող Շիրակի մարզը դարձնի գրավիչ։ Պատգամավորության թեկնածուի առաջարկն է որոշ ժամանակ ներդրողին ազատել եկամտահարկից ու ավելացված հարկից։ Սա խտանկը հանդիսանա, որ ստեղծվեն նոր աշխատատեղեր։ Օրենք ընդունվի, ներդնողները մի 5 տարի հարգից ազատվեն լրիվ։ Ապրես, ապրես, ապրես։ Կան մարդիկ ստեղ աշխատանք տեղ բացեն, 5 տարի հետո թող այդ մարդուն ինչ տոկոսով ուզում է բարձրացնեն հարգերը։ Գյումրի քաղաքի վերականգնման օրենքի մեջ դրացում եմ փոփոխություն եմ առաջարկում, որ եթե մարդը 100 միլիոն գումար է տնում, մի հատ բան է սարկում, մենք բերենք դրան ազատենք եկամտա հարգից։ Եթե 200 միլիոն է տնում, բերեք ասենք եկամտա հարկից եւ ավելացված արժեքի հարկից։ Պատգամավորության տեխնատոյի նախընտրական ծրագրի դրույթներից մեկն էլ բնակարանային խնդիրների լուծումն է։ Տնակներում ապրում են ոչ միայն երկրաշարժին տուն կորցրած եւ անօթևանների հեշտացուցակում ընդգրկված ընտանիքները, կան մարդիկ, ովքեր անօթևանության հեշտացուցակում չեն, բայց ապրում են տնակներում, ու դեռ չկա ոչ մի ծրագիր նրանց համար։ Ամենակարևոր խնդիրը, որը բնակարանաշինության հետ կապված այսօր իրականացվեց եւ իրականացվում է, եւ ես վերջերս, եթե հիշում եք, ես նորից հարց բարձրացրեցի, որ եւս կան անօթևան մարդիկ, որոնք գտնվում են տնակների մեջ եւ նրանց նույնպես պետք է անպայման բավարարեն։ Սա շատ կարեւոր խնդիր է մեզ համար։ Խորհրդային տարիների ավանդների վերադարձի մասին այս խնդրի լուծումը թեկնածուի նախընտրական ծրագրերից մեկն է եւ պատրաստ է ազգային ժողովում օրենսդրական առաջարկություններով հանդես գալ։ Պատգամավորության թեկնածուն բոլոր այս ծրագրերը իրականացնելու է Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Թիվ 35-ը դրատարածքի պատգամավորության թեկնածուն խորհուրդ տվեց ընտրողներին ուսումնասիրել բոլոր կուսակցությունների ու թեկնածուների նախընտրական ծրագրերը, որպեսզի հավաստիանան, թե ինչ են արել ու դեռ ինչ է պատրաստում անել քաղաքացու ու մեր քաղաքի համար։ Անահիտ Հարությունյան, Արթուր Մելիքյան, Հորիզոնտ։